Պարոն Բալոյան, դուք առաջիկայում դատական նիստի եք մասնակցելու, որտեղ վերաքննիչ դատարանը որոշում է կայացնելու։ Ուրեմն Ռազմիկի գործով ասեմ հետևյալը, որ Ռազմիկ Հովսեփյանը ենթարկվել է վարչական պատասխանատվության ոչ օրինական եւ օբյեկտիվ հիմքերով։ Մասնավորապես, վթարի մեջ Ռազմիկ Հովսեփյանին պետավտոտեսչության հետաքննության բաժինը ճանաչել է մեղավոր։ Մենք բազմաթիվ միջնորդություններ ներկայացրեցինք, նաև պետավտոտեսչության վարչության պետին, խնդրեցինք վերանայել եւ մասնավորապես ասացինք, որ այն իրողությունը, որ նկարագրում է Ռազմիկ Հովսեփյանի հետ ընթարվող տաքսի ծառայության ավտոմեքենայի վարորդ Էդուարդ Շահնազարյանը, տաքսի ծառայությունը Դեյուտ Մակնիշի ավտոմեքենայով, տաքսի ծառայությանը պատկանող Դեյվու ավտոմեքենա վարում է Էդուարդ Շահնազարյանը, որը հետաքննիչի մոտ տվել է ակնհայտ իրականությանը չհամապատասխանող բացատրություն։ Մասնավորապես ես կուզեմ ուղղակի ընթերցել շատ կարճ, թե ինչ բացատրություն է տվել Էդուարդ Շահնազարյանը տաքսի սերվիսի։ Նախ նշել է, որ վթարի նախորդող պահին ընթացել է Դավիթ Անախտ փողոցով դեպի Ռուբինյանց փողոցի կողմը 3-րդ գծով 40 արագությամբ։ 3-րդ գոտում արգելված տեղ է եղել գծանշված, որի վրայով ըստ իր բացատրության անցնել չի կարելի եղել։ Ես զուտ նշում եմ իր բացատրությունից առանց որևէ բառերի փոփոխության։ Դրա համար էլ ինքը աճ է պահել մի քիչ եւ երբ անցել է գծանշված տեղը, ելի ձախ է մտել 3-րդ գիծ ու ձախ մարգատը միացրել է, որ հետադարձի տեղից հետադարձանի։ Մինչ այդ իր հետևից ընթացել է Volkswagen Mach-ի ավտոմեքենան, մինչ այդ։ Երբ ինքը 3-րդ գծում է եղել, մարգատը միացրած, այդ Volkswagen-ը ընթանալիս է եղել իր հետևից 2-րդ գծով։ Երբ արդեն հասնելիս է եղել հետադարձի տեղին, Volkswagen ավտոմեքենան գազ է տվել ու իրենից առաջ անցնելով միանգամից ձախ է մտել ու քաշել իր դիմացը։ Այսինքն նշված պատճառներով էլ տեղի ունեցել սույն վթարը։ Սույն վթարը դուք արդեն մեկ անգամ մեկնաբանել եք։ Մենք մեր դիրքորոշումն ենք հայտնել, որ Ռազմիկ Հովսեփյանը հետադարձը կատարել է օրենքով, ճանապարհային երթևեկության կանոններով սահմանված տեղով եւ միաժամանակ Ռազմիկ Հովսեփյանը իր բացատրությամբ պնդել է, որ Դեյվուի վարորդը տվել է ոչ ճշմարիտ բացատրություն։ Ցավոք սրտի մեր դիրքորոշումը չանցավ։ Մենք պահանջեցինք փորձաքննություն, պետավտոտեսչության վարչության պետին դիմեցինք։ Որևէ օգտակար գործողություն մեր օգտին չկատարվեց, պատճառաբանվեց հետաքննության մարմնի կողմից միանշանակ, որ Ռազմիկ Հովսեփյանը սույն վթարում մեղավոր է եւ պետք է ենթարկվի վարչական պատասխանատվության։ Հետագայում մենք վարչական դիմեցինք վարչական դատարան։ Ուրեմն ասեմ հետեւյալը. այդ ընթացքում մենք ձեռք բերեցինք տեսանյութեր, որոնք որ կատարվել է անմիջապես սույն դեպքի վայրի դիմաց գտնվող խանութի սրահից։ Մենք տեսանյութը ներկայացրեցինք եւ խնդրեցինք, որպեսզի սա վերանայվի, բայց ցավոք սրտի այս տեսանյութը եւս անտեսվեց։ Այսինքն տեսանյութը իրենք չօգտագործեցին, չփորձեցին։ Օգտագործեցին, տեսանյութը ներկայացրեցինք վարչական դատարան, վարչական դատարանը կոպիտ ասեմ, ձեզ արհամարեց այս տեսանյութը։ Այստեղ ինչ որ ես կարդացի, այս Դեյվուի վարորդի տված բացատրության, ընդհանրապես ոչ մի բան իրականությունը չի համապատասխանում, ընդհանրապես։ Այսինքն կարելի է պնդել, որ տեսանյութը հերքում է նրա ասածը։
հերքում դեու մագնիշի ավտոմեքենայի վարորդ Էդուարդ Շահնազարյանի բացատրությունը ամբողջությամբ։ Հիմա դուք կարող եք տեսանյութը ցույց տալ։ Ուրեմն այստեղ ես առաջինը նշեցի, որ ընթացել է երրորդ գծով, ձախ երրորդ գծով, սա իրականության այս գծի վրայով անցել։ Հա, ուրեմն ներկա ընթացել է երրորդ գծով, դրանից հետո նշում է, որ վարորդը բացատրություն է տվել հետաքննությանը, որ եկել է շրջանցել է այս ընդհատվող դեղին գծանշումները, այստեղից ձախ է մտել, որ այդ ժամանակ Ռազմիկի մեքենան եղել է իր հետևի մասում, եկել է անմիջապես իր մեքենայի շրջանցել եւ դիմացը փակել է։ Այս ամեն ինչ իրականացել է վթարային իրավիճակն է։ Հա, եւ դրա պատճառով էլ վթարա տեղի ունեցել։ Իրականում տաքսի ավտոմեքենան ընթանում է մեր իմ վստահորդի Ռազմիկ Հովսեփյանի ավտոմեքենայի հետևից Իրականում Ռազմիկ Հովսեփյանը մինչև այս հետադարձի հատվածը մուտք գործել է տեսանյութից պարզերևում է միացրած է լինում ձախ թարթիչը։ Տաքսի վարորդը ձախ թարթիչը միացրած չի լինում ընդհանրապես եւ գալիս է այս գիծը հատելով ուղիղ այս հատվածում, որը որ չի երևում տեսանյութի մեջ, բախվում է իմ վստահորդի մեքենայի։ Եվ այստեղ փաստերը խեղաթյուրված վիճակում մենք խնդրեցինք վարչական դատարանը, որպեսզի դատավտոտեխնիկական փորձաքննություն նշանակվի, մենք պարզ տրամադրել ենք տեսանյութը։ Դա էլ են մերժել։ Հա, դա էլ են մերժել։ Եվ ինչ է ստացվում։ Այստեղ վերաքննիչ դատարանը մեկնաբանել է հետևյալ կերպ, որ Դեվուի ավտոմեքենան, Դեվուի վարորդը, երբ որ հատում է այս գծերը, առանց ձախ թարթիչը միացնելու ուղիղ մուտք է գործում հետադարձի հատված եւ բախվում է Ռազմիկ Հովսեփյանի ավտոմեքենային, գրում են, որ դա վթարի առաջացման հետ կապ չունի։ Բա ինչի՞ հետ կապ ունի, եթե դա չունի։ Անհասկանալի է, թե ինչի հետ կապ ունի։ Եթե այս գծերը չհատեր, այս վթարը տեղի չէր ունենա։ Պարոն Բալան, դուք բազմաթիվ նման վթարներով փաստաբան եք եղել եւ գաղտնիք չէ, որ նույն դատավորները, նույն քննչական մարմինները, այսպես ասած, կենաց մահու պայքար են տանում, որպեսզի ձեռք բերեն վթարների տեսանյութեր։ Ու հիմա դուք սա ներկայացնում եք, ինչն է պատճառը, շահագրգռվածություն ունեն դատական այցանում, որ սա չեն ուզում տեսնեն։ Ես ասեմ ձեզ, ես ուղղակի ապշում եմ, որ նման վճիռները կայացվում դատարանից։ Եթե մենք չունենայինք տեսանյութը, այն ժամանակ, երբ որ պետավտոտեսչության հետաքննության մարմինը որոշել էր, որ Ռազմիկ Հովսեփյանն է վթարում մեղավոր, մենք չունեինք դեռևս այս տեսանյութերը։ Վարչական պատասխանատվության ենթարկեցին, լավ, ընդունեցինք այս հատվածը հիմքան։ Հետո հետաքննություն արեցիք։ Դրանից հետո մենք ձեռք բերեցինք այս ոնց ասեմ։ Տեսանյութը։ Այս Ցեմենտ-բետոն փաստը, ապացույցը։ Փաստը, ապացույցը, տեսանյութը եւ շատ վատ է էլի, որ այս տեսանյութը, որ ակնհայտորեն լրիվ տաքսի ավտոմեքենայի վարորդի գործողությունները այս տեսանյութերի մեջ երկու պարզորոշ երևում է, թե ինքը ոնց է ճանապարհայության կանոնները խախտում, անգամ այսօր այդ տաքսի վարորդը վարչական պատասխանատվության չի ենթարկվում։ Պարոն Բալյան, հիմա որոշում հրապարակելուց հետո, եթե մենք հիմա դե հետագա քայլերը մենք դիմել ենք վերաքննիչ վարչական դատարան, վերաքննիչ վարչական դատարանը կատարեց օբյեկտիվ քննություն, մենք ամբողջությամբ իրավիճակը բացատրեցինք, մենք վերաքննիչ վարչական դատարանում նշեցինք, որ դատաավտոտեխնիկական փորձաքննություն ենք պահանջել եւ հետաքննության մարմնից։ Հետագայում նաեւ դատաավտոտեխնիկական փորձաքննություն ենք պահանջել նաեւ վարչական դատարանից։ Ցավոք սրտի երկուսն էլ մերժվել է եւ այս փաստերը մնացել է օդից կախված։ Ես հուսով եմ, որ արդարությունը կիրականանա։ Իսկ վերջին դատարանը տեսել է, ներկայացրել եք իրեն։ Դատարանին ամբողջությամբ տեսանյութերը ներկայացված է, մեր վերաքննիչ բողոքի մեջ մանրամաս նկարագրությունները բերված է, մենք փաստարկներ ենք ներկայացրել, այստեղ մի պատճառաբանություն է բերվում,
հետաքննության մարմնի կողմից, որ հետադարձ կատարելիս պետք է նախապես վերադասավորվի ձախակողմյան երթևեկելի գոտի, բայց սա այս իրադրությանը չի վերաբերվում, այստեղ կա հատուկ շեշտված հետադարձի տեղ, այստեղ նախապեսի խնդիր չկա, հետադարձի տեղը շուրջ 10 մետր է և հետադարձի տեղով ցանկացած վարորդ կարող է ոչ այս դեղին գծանշումները առանց տրորելու մուտք գործի և հետադարձ կատարի, հիմա էական չի 2 մետր հետո ձախ կընթանա թե 5 թե 4 Սա է պատճառաբանությունը, որ գտնում ենք անի մնա նման պատճառաբանություն ընդհանրապես Եվ շատ ներողություն դեպքը երբ էր տեղի ունեցել Դեպքը տեղի ունեցել 2013 թվականի հոկտեմբերի 31-ին ժամը 17:00-ի սահմաններում Դավիթ Տանախտ փողոցում Սա այդ ճանապարհն է Սա Դավիթ Տանախտի փողոցն է, վթարը տեղի ունեցել է չէ երևացող հատվածում Հեսա Հիմա ես ասեմ այստեղ Սա ռազմիկի ավտոն է Ոչ, այս ռազմիկի ավտոն, այս այստեղից մարգատ է միացնում, ձախ թարթիչը միացնում, որ գա հետադարձի մտնի, որտեղ է Սա ռազմիկ, թարթիչը թարթիչը պարզ է միացրած վիճակում, հիմա նայեք ոնց է գալի, որ մտնի հետադարձի տեղ, Սա Հովսեփյանի Հիմա ուր է տաքսին, սա տաքսին է, որ բախվել է, հիմա այս հատվածում Ռազմիկ Հովսեփյանը ձախ է ընթանում, որպեսզի հետադարձ կատարի, սա էլ այս տաքսին է, որ բացատրություն է տվել, որ ես թարթիչը միացրել էի, որպեսզի ստեղից հետադարձ կատարի, եւ այս գծերի վրով չեմ գնացել, նաեւ նշել է, որ Ռազմիկ Հովսեփյանը իր հետևից է եկել եւ քաշել իր դեմը փակել Հիմա ես ցույց տամ ձեզ, նայեք, ոնց է գծերի վրով անցնում ուղիղ Առանց թարթիչը միացրած վիճակը, եւ այստեղ բախվում է Ռազմիկ Հովսեփյանի մեքենային։ Ստացվում է, եթե տաքսի վարորդը չխախտեր, այս վթարը տեղի չէր ունենա։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Բայց տեսանյութով նաեւ ակնհայտ երևում է, որ տաքսի վարորդը ստում է, որ ինքը գծերի վրա չի անցել, թարթիչով միացրել է եւ իր հետևից եկել է Ռազմիկ Հովսեփյանը։ Այո։ Միանշանակ լրիվ այլ իրավիճակի բացատրություն է տալիս։